Հանուստները Յաշիկ նստան Դուբայ գնացին, աղքատները, քասիպները սոված մնացին։ Տանայ, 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 տանայ։ Իսկ ինձ թվում է, որ մարդիկ ուղղակի մեր վրա ծիծաղում են, Մուշե։ Պետք է նենց երգեր երգենք, որ մարդկանց դուրը գա։ Չգիտեմ, այսօր Երևանում ի՞նչն է շատ։ Պարսիկները, ալի պարսիկների մասին երգ երգենք։ Ախպեր, բայց ես պարսկերեն չգիտեմ։ Պարտադիր չի պարսկերեն իմանաս։ Չգիտեմ, անդի ձենով երգի։ Այսօր սաղ պարսիկները անդին անդիր գիտեն։ Ու տենց որ երգես, ինձ թվում է կստացվի, էլը դավայ։ Սենց բաներ չի անում։ Լավ ա։ Եկել եմ որ կարոտ առնեմ, կարոտ ես դու ես, ուր է գնամ, ուր է լինեմ, չեմ գտնի քեզ պես։ Արի գնանք հարամ ելնենք Հայաստանի կլաբերում, արախ գինի կոնյակ խմենք ու արթնանանք չոլերում։ Արի գնանք հարամ ելնենք Հայաստանի կլաբերում, արախ կոնյակ գինի խմենք ու արթնանանք չոլերում։ Ապրես, ախպեր ջան։ Տեսար։ Լիլիթ Հովհաննիսյանի ու Վաչե Ամարյանի երգը։ Նվագի, ես կերգեմ։ Ու էլի, հա, ապրես։ Ու էլի, ու էլի, վահլա, վա էլի։ Փդարսագի, վահլա, բե, վահլե, բո, Ֆուլ Երևան։ Լավ եղավ։ Էդ թող քեզ դաս լինի, որ սրանից հետո ինքնագլուխ երգեր չի երգես անկապ բառերով։ Վելո, ես ինչ իմանայի, որ իմ երգածի մեջ պարսկերեն քֆուրներ կան։ Չէ, Մուշեղ, էս գործը վտանգավոր է։ Պետք է թարգել։ Այսօր քո աչքն են հանել, վաղը իմ ունքն են անելու։ Սխալվում ես, Ֆելո։ Էս միակ շանսն է, որ ես կարողանամ ընտանիքիս հետ բերեմ։ Ուղղակի սրանից հետո պետք է հասկանանք ում համար ինչ ենք երգում։ Հնեց որ վաղվանից սկսվում է մեր փողոցային երգի կարիերան։